լույս, մեկ մոմ, միայն մեկ մոմ, եթե ամեն մարդ մեկ մոմ վարե, մեր գյանքը գլուսավորվի և գչերմանա։ Աշխարհիս վրա միայն այս զավակս ունիմ, արդյոք պիտի տեսնեմ արամս մարդ եղած։ Ներեցեք, ներեցեք, ես ալ չեմ գիտեր, թե ինչ կուզեմ այս աշխարհեն, կարծես թե կռիվ ունիմ, բայց որու հետ և ինչի համար, չեմ գիտեր, կարծես թե դեղմը սխալ բան մգա։ Արդյոք ինչու փախավարամ, ով գրնա ասե։ Ես։ Թուրիս է հայգույի։ Օրիոր, մարզանքի բահուն, արամ անգարկություն ուրավ, օրիոր տպատջ։
Զարուհի, կրնաս սել։ Երբ կորձանեցավ արշագունյաց սակավորությունը։ Արշագունյաց սակավորությունը կորձանեցավ Քրիստոսի 4:28 տվին ավելի քան 3.5 տարի դևել է ես։ Իսկ ով էր արշագունյաց վերջին թակավորը։ Դեոշարավիկ Սարվադեն։ Արշագունյաց վերջին թակավորն էր Արդաշեսկին։ Ռամշաբուի որդին Պորտուլ և ամպարոյական ընտածքն ունեցավ և իրեն դեմ լարեց հայ նախարարները։ Լավ է, թունուց են այնք, հայ գուհի, ինչ էր պատճառը արշագունյաց ծակավորության գործանումին։ Առաջին պատճառն էր անմիաբանությունը, ապա այն նախարարը զոր հայ նախարարները ունեին իրարու հոնդեր։ Ճիշտ է, նախանցի էմանությունը մեզամես դշնամի են ասկի մահարաշիմության։ Այդ պատճառով էլ սիրելի աշակերտներ, միշտ իմիջի ունեցեք սավար ճշմարտությունը, թե միությունը զարություն է։ Այո, զարություն է, ապրիկ։ Մենք հիմա ավելի զարգացած զորավոր հայրենիք մը կունենայինք, եթե միապանել գիտնայինք։ Ով կգնա ասել, որ թագավորի օրով Հայաստան ընդունեց քրիստոնեությունը։ Ես դուրս է արմեն։ Ով չգիտես, Հայաստան քրիստոնեությունը ընդունեց դրդատ քիմի օրով։ Երեք արմեն ծրի։ Այոր, այս դարի Հայաստան միտի երտատ։ Արդյոք, բոլորը գիտեն, թե այս տարի ինչ մեծ իրադարձություն կա Հայաստանի մեջ։ Անշուշտ է գիտեն, բայց քրիստոնեությունը մեդալյան գրոն էր ճակվելու հազարավոր ամյակը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Այսօր ես շատ քո եմ ձեզ մե։ Սակայն փամ մը գա, որ սրդիս մեծ ցավ կպատճառե։ Արամին բացելու մասին է ձեզ հարցնում։ Ճիշտ կուշագեցիք։ Մենք բոլորս պետք է մտահոգ լինենք Արամին հարցի մեջ։ Մենք կհասկնանք, մենք բոլորս մեղավոր ենք Արամին հարցի մեջ։ Ոչ մեկս, ուսուցիչ թե աշակերտ, զնող թե պերեգամ, իրավունք չունինք հանգիստ կնանալու, քանի այն թուրսն է և չետ արձած սխալ ճամպայեն։ Ավենա, քեզ սկսում չէ, ուրեմն, ըստ ցեզի, աշխարհի մեծապին որժակորդ անգամ գալոտ է գարեկցության, և եկ չէ գախվի, գամ գրե իր արժանավոր բադիժը։ Բարև ձեզ։ Ով բարև ձեզ։ Դարձյան, Արամի մասին գվիճիկ։ Հանցին իր Դաստիարակի, Արամ, կդած է ամուր պաշտպան։ Դողով է սկսինք։ Չլարդ ենք, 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 չլարդ ենք
տեղն ենք ժողովը։ Եվ այս արդիվ արդեն կքննվի Արամին հարցը։ Չիտակը, ես այս անգամ մտածրած եմ գդրուկը լարանոր հանդեպ։ Իրեն, մեկի ավելի արդնյան դրվեցան, ինքսինք ուղելու, սագայն ամեն անգամ ամպորձես պաստել, թե ինք անուղա է։ Դագավին, քանի ամիս է ստանցել եմ 5-րդ Դաստիարակի բաշտոնը։ Եվ այս շարունակամիջոցին Արամ շատ բացակայեցավ։ Այնպես որ, արի չունեցած ինք ամբողջովին ճանչնալու։ Սակայն, ես կընդունիմ այդ սկզբունքը, թե իբնե անուղա աշակերտ չգա։ Կարծեմ, այդ սկզբունքեն բացառություն կկազմի Արամ։ Տերորմ չեղավ, որ իմ դված թասերս մարդավարի պատրաստի։ Ու հանդարտեցի Գորյոս Գրիգորյան։ Սարի։ Հանդարտեցի Գորյոս Գրիգորյան։ Սարի։ Սակայն, ավելի մտահոգի չէ Արամին բարկը, ամեն դասաբահար էդ խանկարե, նվազակույն հարկանքը չունի, իր ուսուցիչներուն անտեպ։ Անգերձը լալով, ես կհաստատեմ ցերսածը, ես իրեն տաշուն եմ ինչպես գիտեք, բայց տրացիները կան անգամ կանկադի եգան, որ Արամ իրենց ինքնաշարժներուն անիվները գիճեցուն է, և բայտոցիքներն այդ է, անոնց բադհաններուն դակ։ Անցյալ օր, փողոցեին երկու դիգիններ կանցնեին, Արամ քառնը դետ լճացած չուրի մեջ, և դիգիններում հագուստները վեր են վար չուրու ցեղ եղան, հերադեսիլ է սորված վայրակությունները կգապգի, վերջապես եթե անոր ամեն հրացերը քրի առնեմ, կերպ մգրեցվի։ Ես սեզի շատ լավ հասկնամ, սակայն բժիշկի հիվանդներուն պետք է, ոչ թե առողջներուն, Արամին գազմն է, հարյուրավես և ուսումն է մպնավես, ճիշտ է, չպայքարինք, չպրնենք ծերքեն, չպորձենք բերել ուղիղ ճամպա։ Կկնահադեմ ձեր մանգավարժական ճանկեր օրյոթ, սակայն չարիքը հոն է, թե փոխանակ ինք ուղվելու գվարագետ ասանի միս աշագերտները։ Մորձանք սագայն հարցերու կլխավորակույնը, Արամին վերջին անցանքը անշուշտ լսած եք։ Քաղաքապետության պատկանող ինքնաշարժմա, մարզական ապրանքներ փոխածրած բահուն, Արամ կծատկե վրան, կետինգը կպատեցմա, իկնալ վար կծատկե, և ապրանքը շալգած գդանի ձախելու։ Սակայն, ապրանքը փոխածրած բահուն, Արամ կծերպագալվի, և գդարվի ոստիգանդուն։ Արդ, գարձեմ քրիական հանցանքներում մոտեցող աշագերտմա, մենք չենք կնարբահել մեր դպրոցը, անգախանգ է, թե ինչ բջիր պիտի դա կառավարությունը, անոնք, որ ըսածիս համաձայն են, թող մատ պարսացնեն։ Դաստիարակը տեր չէ համոզված, իր գիտնալիք պանն է, դպրոցին որոշումը
կգործատրվի։ Ոչ։ Ոչ։ Հարամը պետք է աշակերտ մնա։ Եվ ավարտես դպրոցը։ Վերջնարիդ միևս կնձայք ինձի։ Ամիս միևս շնորեք ինձի։ Արամը կարգի բերելու։ Ամիս մջե, երկու ալ գուդամ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր բարյացակամություններ։ Սակայն նայինք դե, ամիս եմ բագաս, բանդ պիտի մնա։ Այսօրվան համար ժողովը պակվատ է, ձեզ հաջողություն կմաղթեմ օրիորդ։ Մնացեք բարի։ Արամ, նա ինք, թե ինչ պիտի ինենք կեզի համար, երանիտ է զղջայի ռաբակային։ Կպործեմ օրյոր, կպործեմ, կպործեմ զղջալ։ Ինչ ուր իր արամ, ինչ ներբատ ճարը, արդյոք թրամի պետք ունեիր։ Ոչ օրյոր, հավատացեք ոչ։ Եթե ես եմ ալ, դուք ինչ եք ասկնար։ Չեմ ասկնար, ինչու։ Ներեցեք օրյոր, ես ալ չեմ գիտեր թե, ինչ կուզեմ այս աշխարեն։ Կարծես թե գրիվ ունիմ, բայց որու հետ, և ինչի համար, չեմ գիտեր։ Կարծես թե դեղմը սխալ բան մգա։ Մի հուսադիր արամ, այլ աղոթ է։ Աստված կլսե կուցայնը, ես ալ, կու բոլոր ուսուցիչներն ալ, մի դիաղոթենք կեզի համար։ Եկեք ոստիկանատուն օրիորդ, ես սեր գարիկը շատ ունիմ։ Կու կամ արամ, սպասե ինձի, անպայման կու կամ։ Ինչպես ես։ Հա, հա, կեշտի
ճանաչույին։ Եթե ցեր բոլոր հաստուցած աշակերտները այսօր մեզ են, մարդկությունը կփրկվի։ Փորձվի ծառայել ուսուցչուհիս։ Այո։ Մարուն ոստիկաններ։ Ես հարամին Դաստիարակ ուսուցչուհին եմ։ Եթե աշխավոր լամ գնացին կազած ցկել եւ ինձի դարձնել։ Հապա եթե մեզ մի բան ճուվի, ես երաշխավոր գնամ եւ գստորակրեմ։ Հագարակ պարակային, եթե չգարենակ գտնել, ձիս ցեպագալեցեք եւ փանդարգեցեք։ Զարմանալի է, ավելի լավ չէ՞ որ ցեր տասարանեն այսպիսի աշարերտը բագասլա։ Ձեզ գստայցնեմ, որ արամ աննման աշագետ մպիտիլլա։ Կանի այդ կանգը պապախիկ, հոս ստորակրեցեք եւ դարեք զինքը։ Մի մորնակ կրելու նաեւ ձեր Անհասցէն։ Եր թանկարան, շնորհակալություն։ Մի մորնակ կրելու նաեւ ձեր Անհասցէն։ Իմ Անհասցէն։ Ահ։ Ոնց դժվար բան բանջեցիք ինձ մե։ Հասցե։ Գիշեմ։ Ես մայրը սոկուտաներ ինձի։ Որովհետև ֆորդալիկես ձգված էի ծնողներես։ Գիտեք, պատերազմ էր։ Ռումբերը չարիքի է մահ կսպրեին ամեն ուրեք։ Եվ մենք միշտ եղեդեղ կտապարեինք, հնձելով աբահով դեղեր։ Ամարվան ընթացքին կճակի մեջ համակումարներ դեղի գունենային։ Այնտեղ ես ծանոթացա մարդումը, որ ու անունն էր Օգոստին Մեդիր։ Այդ օրվանից արդեն լույս մը ճարակեց իմ խավար կյանքից մեջ։ Օգոստին Մեդիր հոր մը չափոք կդաներ ինձի։ Հավատք, նվիրում, գամք, ատի ինչ կպատկամ էր բարոն Օգոստին, որ կյանքի քերակնու խնդիրն էր սիրել մարդը, դարբերել անու մեջ թաքնված փարին չարեն, աբա ուղել զայն այլոց սարայության։ Ես վամանգութենես սկսա փարին դարբերել չարեն, ոգիդեք որչապ դժվար է բայքարիրը չարիքի, ենքության եւ սորնության ցտեմ, գավելի մեծ երանություն, քան սրբել վստահարի մարդունքները եւ անոր մեջ կյանք ծաղգեցնել, բայքար վասանուզադության, ինչպիսի երանություն է այդ, թե ցմրանը եւ ծուրդ է, թե ամրանը եւ դակ է, մարդիկ եթե չար են, ուրեմն անոնց մեջ բագաս են կյանքի ըմբռնելու կյանքի կեղեցկությունը ըմբռնելու իմաստությունը։ Մարդիկ եթե չար են, ուրեմն անօգնական են, պետք է բժշկել, ուրեմն հիվանդ են, պետք է կտալ։ Քանի աշխարի վրա շատ ցած են վիշտն ու արցունքը, ես գործընծուցել եմ տունիս ճամպան։ Պարապտեղ մի զարնեք թուրս, ես վշտարին ու գարոդյալին քովն եմ, իսկ եթե պայման է, գրեցեք Դաստիարակ, Անհասցէ, Դաստիարակ, ներեցեք, երթանկարամ։